Ինչ են պատրաստվում անել քաղաքական ուժերը մոր և մանկան համար, որքանով է այս խնդիրը տեղ գտնելու քաղաքական ուժերի նախընտրական ծրագրերում։ Նախընտրական այս ծրագրում ունենք առողջապահության ոլորտում կոնկրետ 13 գործողություն։ Ընտրություններում հաջողության դեպքում բոլորը գործադրվելու։ Այսօր մոր և մանկան առողջության հայկական դաշինքը իր տարեկան համաժողովին հրավիրել էր մայիսի 6-ի ընտրությունների մասնակցելու հայտ ներկայացրած քաղաքական բոլոր ուժերին։ Ամենակարևոր խնդիրն այսօր ոլորտում կոռուպցիոն ռիսկերի նվազեցման իսկ վերային տնտեսության դերպայքարի խնդիրն է։ Անցած 5 տարիների ընթացքում մայրության և մանկության առողջության ուղղված պետական ռեսուրսները, պետական բյուջեն ավելի քան 200% է եղել աճը։ Օրինակ երկիր և ժառանգություն կուսակցությունների ներկայացուցիչները խոսեցին այն ծրագրերից, որոնք ազգային ժողովը կամ չի ընդունել կամ ընդունած օրենքները համապատասխան մարմինները անտեսել են։ Չի հաջողվել և կարծում եմ շատ դժվար խնդիր է լինելու երեխաների խնամակալական ընտանիքներում տեղավորելու հարցը։ Առաջարկ ենք ներկայացրել կառավարությանը, որպեսզի տարբերակում լինի երեխայի ծննդյան միանվագ նպաստի հետ կապված։ Իսկ Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչը հանդես եկավ իրենց նախընտրական ծրագրում տեղ գտած զրույցներով։ Մենք նախաձեռնում ենք ճիրախ, որ մեր ծրագրերի իրականացմանը արդյունքում մայրամահացությունը պետք է հասնի 13 պրոմիլի։ Լսելով բոլոր ուժերի մոր և մանկան հայկական դաշինքի ներկայացուցիչներն առաջարկեցին նախընդլայնել առողջապահության ոլորտին տրամադրվող բյուջեն առաջին հերթին ծխախոտից և ալկոհոլից ստացվող եկամտի հաշվին։ Նարիներիցյան, Հովսեփ Հովսեփյան, ԱՊՖ։